կոալիցիա չկազմելու վտանգ կա եւ ասենք մշտական sense քաշքշուկների մեջ նոր խորհրդան ունենալու վտանգ ունեն։ Ոնց է մեր խնդիրը։ Ստակեսնեմ, որ ուղղական ունեցքի փոփոխությունների պատճառով որ անցած շաբաթ հատորը երկրորդ փոփոխությունների կողմից ցավոք սրտի չի նախատեսվում որևէ հետհատել, որևէ կանոնի փոփոխություն հունիսի 20-ի ընտրությունների համար։ Ինչու է այդպես արդյունեցել է բազմիցս նշել, մենք սպասեցինք մինչև այդ օրենսդրության վերջին հնարավոր օրը, այն հույսով, որ հնարավոր մինչ այդ հստակ կլինի դիրքորոշումը հանրապետության նախագահի կապված փաթեթի հետ, որպեսզի այդտեղ ունենանք այնպիսի բովանդակություն, որ դրա ստորագրումը դեր ունենա կարճ ժամանակ միակ հնարավորությունը կանոնները ուժի մեջ մտնեին մի մասը առնված է հունիսի 20-ի համար։ Ցավոք սրտի դա տեղի չունեցավ եւ հաշվի առնելով, որ այդ մեծ փաթեթից մենք արդեն իսկ այդ ռիսկը հաշվի առնելով եւ ոչ միայն այդ գործից պայմանավորված առանձնացրել ենք ամենակարևոր բաղադրիչը, որ կապված է ռեյտինգային վերացնելու եւ համամասնաչափությունների հետ կապված ընդորում բաղադրիչ, որ ունեն հանրային լայն աջակցություն եւ հասարակական հանդարտություններ, մենք պարզապես վտանգի տակ էին դնել հունիսի 20-ի ընտրությունները եւ նախատեսենք, որ այդ փոփոխությունների գոնե մի մասը մեջ օրենքի հրապարակման պահից, որտեղ դա նշանակել է ամենը, որ եթե նախագահը նույն վարկը դրսևորել եւ ստորագրել այդ փաթեթը, անցնելու 21 օր, դրանից հետո արդեն սահմանադրություն այդ սցենար չի նախատեսվում, հանրազգային ժողովի նախագահի կողմից ստորագրել եւ այդ ժամանակ արդեն լինել է, որ ընտրությունները նշանակված մի քարոզարշավ մեկնարկածում փոփոխություններ։ Սա անդամ կոնկրետ ձեր հարցու կոալիցիաների ձևավորմանի կապված իշխանական օրենսգրքի գործող նորմը գործելու է հունիսի 20-ի համար։ Մեր փաթեթում մենք ավելի ազատականացրել էինք կոալիցիաների կարգավորումը, որը էապես կավելացներ հնարավորությունը կոալիցիաներ կազմելու։ Իսկ գործող նորմը նախատեսվում է 6 օր կոալիցիա կազմելու համար եւ եթե ձեր ենթադրած սցենարը լինի, որ որևէ ուժ խորհրդարանը չունենա տեղերի առնվազն 54%-ը եւ 6 օրվա ընթացքում հնարավոր չլինի 3 առավելագույնը 3 ուժերի կոալիցիա կազմել, որ կունենա տեղերի 54%-ը, ապա Հայաստանում տեղի կունենան ընտրությունների երկրորդ փուլ։ Իրեք հայտարարվեց Հայաստան դաշնքի ձևավորման մասին, հանրակազմակերպությունների օրենքով նախագահի ֆինանսին հռչակագրիչ ստորագրեցին, գիտեք նպատակը հիմնական նաև իշխանություններին հեռացնելն է եւ նշվել է կոնկրետ 44 ինչպես կարծականքեր եւ քանի որ երեք եւ առաջինները մեզ համար միշտ տոն է եղել, երեք դուք մարդկանց աչքերին ինչ տեսաք եւ ինքներդ ինչ եք զգում, որպես խորհրդարանական մեծամասնության ներկայացուցիչ, հպարտ քաղաքացիներ եք տեսնում, պարտված քաղաքացիներ եք տեսնում, ինչպես կարծեք։ Ես չգիտեմ ինչ կանով սահմանադրության համահունչ է, որպես նախընտրական դաշինքի նպատակ հայտարարել ոչ թե գալի ընտրություններին հաղթանակ հանելը, այլ օրինական ընտրությունների միջոցով ձևավորված իշխանությանը հեռացնել, որովհետև վերջո նպատակը ցանկացած քաղաքական ուժի, որ մասնակցում է ընտրություններին, պետք է լինի սահմանադրական եւ նպատակը պետք է հանգի ընտրություններին հաղթանակ անելը։ Դրա համար ձեր առաջի հարցը թե թույլ տաք թողում առանց մեկնաբանության, թող սահմանադրականության տեսանելի դաշինքի նախաձեռնողները այդ հայտարարությունը, ինչ վերաբերում է մայիսի 9-ին, մայիսի 9-ը մեր կյանքում մշտապես եղել է Կայև պրոմենադ տոն, որը ցավոք անցյալ տարի բավականին բարդ էր յուրաքանչյուրիս համար։ Եվ այստեղ անկեղծ պետք է լինենք,
պետք չի քաղաքականացնել խնդիրը, որովհետև իմ կարծիքով ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ցանկացած հայ երեք շատ տարբեր խառը զգացմունքներ ուներ։ Ընդ որում ասում, որ մայիսի 9-ը մշտապես եղել է այդպիսի օր ծանր էր, ես բաց տեքստով եմ ասում, եւ ծանր էր յուրաքանչյուրիս համար։ Եվ ծանր էր, որովհետև այո, շատ դեպքերում մենք ըստ էության փորձում էինք վերապրել եւ վերաիմաստավորել տեղի ունեցածը եւ միաժամանակ ուրախ էր, որովհետեւ մենք այդուհանդերձ մտածում ենք, որ այսօր Արցախում շարունակում են հայեր ապրել, Արցախում լսում են հայոց լեզուն, Արցախը անկախ է, Արցախը չի գտնում որևիցե պետության վերահսկողության ներքո եւ մենք դեռ երկար ճանապարհ ունենք, որպեսզի Արցախ ես ավարտեմ էլի անջան, ես ավելացնեմ էլի եւ մենք բոլորս աշխատելու ենք, որպեսզի Արցախի տարածքային ամբողջականությունը վերականգնվի, որովհետեւ դա մեր եւ քաղաքական եւ ազգային նվիրական նպատակներից մեկն է։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն այսքանը։ Թույլ տանք մյուսներին էլ անջան։ Ես հարցին մենակ պատասխանեմ առանձին ձեռբարձությունից։ Անիջան, որպեսզի բոլորը հասցնեն։ Անջան, եթե դու կոնֆլիկտ եք մանգալի խնդրեմ, ես պատրաստ եմ, շարունակեք։ Անիջան, թույլ տանք մյուս լրագրողները եւս հարցեր տան։ Անիջան։ Հեռացնել իշխանությունից կարող եմ միայն ժողովուրդը, որտեղ իշխանության կրողը ժողովուրդն է։ Որևիցե դաշինք չի կարող հայտարարել որպես քաղաքական նպատակ իշխանությունից հեռացնելը։ Ես բոլոր քաղաքական ուժերին մաղթում եմ հաջողություն ընտրություններին, որովհետև ընտրությունների միջոցով կարա ձևավորվի Հայաստանում իշխանություն։ Եթե որևիցե մեկը այլ կարծիքի է, խնդրում եմ ասեք։ Եվ որևիցե մեկը չի կարող իշխանության տիրոջ տեսանկյունից, կարծիքներ արտահայտել։ Ոչ ես, ոչ դուք, ոչ որևիցե այլ քաղաքական ուժ։ Պարոն Վարդանյան, Ռոբերտ Քոչյանի նախընտրական պայքարը սկսվեց, այսինքն սահմանադրական ճանապարհով ընտրություններին մասնակցելու ընտրական պայքարը։ Ռոբերտ Քոչարյանն ասում է, որ հաղթելու է, Ռոբերտ Քոչյանն ասում է, որ իշխանությունը պարտվելու է։ Դուք ինչպես եք գնահատում Ռոբերտ Քոչարյանի հաղթանակի հնարավորությունը եւ Քոչյանը խոստովանեց, որ իր մտքով անգամ չէր անցնում, որ երբևէ իշխանության հայտ կներկայացնի։ Չեք կարծում, որ Նիկոլ Փաշինյանի ձեր իշխանության արդյունքում Ռոբերտ Քոչյանը վերադարձավ բազմամարդ հրապարակ։ Ես հուսամ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու հիշողությունը բավականին պինդ եւ ամուր է, ինչ վերաբերում է դաշինքին, ես ցավում եմ կրկին, որ նույնիսկ այս փոփոխությունից հետո ընտրական օրենսգրքում մենք չենք խոսում գաղափարների մասին, մենք չենք խոսում կուսակցությունների մասին, մենք կրկին խոսում ենք անձանց մասին։ Իմ կարծիքով այդ դաշինքի մեջ կան նաև այլ սուբյեկտներ, որոնք բավականին երկար, նույնիսկ կա սուբյեկտ, որը հարյուրամյա պատմություն ունի, եւ չի կարելի այդ դաշինքը ըստ էության բերել հանգեցնել միայն Ռոբերտ Քոչյանի անվան։ Ես շատ կարճ կասեմ, պատասխանելով ձեր հարցին, որ եթե մի փոքր փորձենք դառնացնենք մեր հիշողությունը, կտեսնենք, որ այդ նկարտումները այն անձի կողմից, որ դուք մանուկ հիշատակեցիք, երբեք չեն դադարել։ Վերադառնանք 2008, դրանից հետո ցանկացած քննարկումներ, այդ նկարտումները միշտ կային։ Այսքանը շնորհակալություն։ Հանրային հեռուստաընկերություն, խնդրեմ։ Պարոն Վարդանյան, այսինքն ձեր խոսքից ստացվում է, որ դուք ամեն դեպքում բացառում եք Ռոբերտ Քոչյանի իշխանության գալու հանգամանքը ընտրությունների միջոցով, իրենք այդպիսի հայտ են ներկայացնում եւ վստահորեն հայտարարում են այդ մասին, եւ ինչ նկատի ունեք, որ ասում եք հույս ունենք, որ այսինքն քաղաքացիների հիշողությունը դեռ պինդ է կամ այդպիսի միտք հնչեցրեցիք, կբացեք ինչը կոնկրետ նկատի ունեք։ Մեկը հիշի 2008 թվականի կամայական ձերբակալությունները Հյուսիսային պողոտայից, եթե ինչ-որ մեկը հիշի հենց Հյուսիսային պողոտայի կառուցումը, եթե ինչ-որ մեկը հիշի եվրոպական դատարանի այն վճիռները, որոնք կայացվել Հյուսիսային պողոտայի կառուցումից հետո, եթե ինչ-որ մեկը հիշի ընդհանրապես իրադարձությունները, որոնք տեղի են ունեցել ոչ վաղ անցյալում, ինձ թվում է իրենց համար պատասխանը հստակ կգտնի։ Իսկ եթե ինչ-որ մեկը հիշի 5000 զոհերը, Արցախի 75%-ի կորուստը։
Հերթով հաղարկել իրագրողները։ Շատ բարի, ես եթե թույլ տակ ավարտեմ, ինձ թվում է այստեղ մարդ չկա, որ մտածում է, որ պատերազմը սանձազերծել է Հայաստանի Հանրապետությունը, եւ այդ ինչ-որ մեկը այստեղ կփորձի ասել, որ պատերազմը չի սանձազերծվել թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից։ Եթե ինչ-որ մեկը ասի, որ այդ պատերազմը չի խախտել ՄԱԿ-ի կանոնադրության դրույթները, եթե ինչ-որ մեկը այստեղ ասի, որ այդ պատերազմը չի եղել իրականում շղարշ ցեղասպանական քաղաքականություն իրականացնելու պարագայում, ապա մենք պետք է ինչ-որ առումով այո համաձայնենք ենք ձեզ հետ։ Բայց դուք շատ լավ հասկանում եք, ինչ թշնամի էր, ինչ իրավիճակ էր, ինչ պայմաններ էր, այդ պատերազմի նպատակը ոչ թե տարածքներ որպես այդպիսին, այլ տարածքից, ցանկացած տարածքից հայ ինքնության վերացումը որպես այդպիսին։ Այո, այս իշխանությունը պայքարել է, յուրաքանչյուրս պայքարել ենք ձեր հետ միասին, որպես այդ պատերազմի արդյունքում մենք հնարավորինս հաջողություններ պսակենք, բայց ուժերը անհավասար էին եւ դուք գիտեք, որ միջազգային իրավունքի հսկայական խախտումների միջոցով շատ դեպքերում թուրք-ադրբեջանական եւ ահաբեկչական տանդեմը հասավ որոշակի հաջողությունների, ժամանակավոր հաջողությունների, որոնք դեռ երկար ժամանակ քննարկվելու են հավատացնում ձեզ միջազգային հատյաններում։ Ի վերջո, եկեք անկեղծ լինենք։ Միշտ ասում են պարտությունը միշտ ունի 1000 հայր, իսկ հաղթանակ ունի 1000 հայր, իսկ պարտությունը որբ է։ Գիտեք ինչ, ես չեմ համարում, որ սա պարտություն էր, ես համարում եմ, որ մենք այդուհանդերձ կարողացանք հասնել հնարավորինս ստեղծված իրավիճակում եւ մենք շարունակելու ենք եւ ես իմ կողմից եմ խոսում քաղաքական ուժի անունից եմ խոսում եւ յուրաքանչյուրի անունից եմ խոսում, մենք շարունակելու ենք մեր պայքարը, արդարացի պայքարը, որովհետեւ պայքարը էգզիստենցիալ բնույթի է եւ պայքարը ոչ թե կոնկրետ հողակտորի մասին է, խոսքը ազգի, ժողովրդի գոյատևման իրավունքը պաշտպանելու մասին է։ Երևան Today, խնդրեմ։ Պարոն Վարդանյան, ճիշտ եմ նկատում, ձեր հռետորաբանությունը փոխվել է, դուք արդեն որևէ անգամ լրագրողների ձեր զրույցում մոտավորապես այսպես եք ասում ձեր տեքստը, թող հələ ինչ-որ մեկը փորձի։ Եվ հետարքիր է ձեզ վաղուց ճանաչող մարդ որպես եւ նոյեմբերի 9-ից հետո ձեր իրավիճակը տեսած մարդ, զարմանում եմ ձեր հռետորաբանությունը, սա ուղղակի որպես ռեպլիկ, հարցը դեռ չի հնչել։ Դուք նոյեմբերի 9-ից հետո բոլորդ պահկված էիք Բարիսպունի մաստով, ձեր հակաթիմի ղեկավարի հետ միասին, դուք մեկը մյուսից տեղյակ չէիք, ազգային ժողովի նախագահի կինը Facebook-ում էր գրում ուր է իմ ամուսինը եւ այս իրավիճակում դուք 8 օր հետո սկսեցիք մեկիկ դուրս գալ ինչ-որ հասցեներից, որտեղ տեղյակ եմ նաև, որ որոշներ իրենց տներում չեն էլ քնել, այսինքն այդքան վախեցած էիք ձեր ժողովրդից, այն քաղաքացուց, որին իդեպ ապագա եք խոստանում, եւ դուք այսօր փոխել եք ձեր հռետորաբանությունը տարօրինակ է, սա ուզում եմ հասկանալ այդ ինչն է ձեզ այդքան հիմքեր տվել, այսինքն այն տեսարանները, որոնք կարում են ձեր պատգամավորները ապահովեն մի քանի րոպե Նիկոլ Փաշինյանի համար, եւ իդեպ ձեր տպավորությունը որպես հանրապետության քաղաքացի, երեք Ազատության հրապարակում տեղի ունեցած հանրահավաքից ես խնդրում եմ ոչ թե Դանիել Յուհաննիսյանի ֆոտոներից ձեր տպավորությունները ասեք, այլ կադրերից եւ եթե դուք այնտեղ եղել եք, ձեր մի շտապեք, լսեք, ձեր տպավորությունները եւ կմեկնաբանեք ձեր գործընկերների այն գրառումները, մասնավորաբար կառավարության աշխատակազմի ղեկավար նախկին առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի գրառումը, վարչապետի գլխավոր խորհրդական Արայիկ Հարությունյանի գրառումը մեկա մերժելու ենք։ Սրանք ինչ վախեր են, ինչ ծիկեր են, առավել եւս սահմանադրական կարգից եք խոսում, դուք մոռացել եք երևի, որ մայիսի 3-ին Նիկոլ Փաշինյանը այս ամբիոնից, որ եկել էր չվերընտրվելու, նա հայտարարեց, որ власть не меняется։ Սա հակասահմանադրական հայտարարություն չէր, սա սպառնալիք չէր ձեր տեսանկյունից, ձեր ընկալման տեսանկյունից, համեցեք։ Շատ կարճ, առաջինը Տիկին Բադյան, մենք ձեզ հետ բավականին երկար ժամանակ Անջատեք միկրոֆոնը։ Եվ եթե կա մարդում հռետորաբանությունը փոխվել է եւ մոտեցումները Հայաստանում եւ Հայաստանից դուրս ընթացող գործընթացների վերաբերյալ փոխվել է, դա ես չեմ, դա դուք եք կներեք։
Սա մեկ, երկրորդը, արդեն երկայնքան հարցը, երկրորդ հարցը, Մեկ րոպե, հարգելի լրագրող, երկրորդ հարցը թույլ տալ Իգին պատասխանի Բադրյան, եթե էլի պատգամավորը։ կոնֆլիկտ եք ուզում, խնդրեմ, ես պատրաստ եմ այս կոնֆլիկտի չեմ վախենում, բայց կարծես թե քաղաքակիրթ եղանակով դուք չեք էլ լսում նույնիսկ։ Ձեր երկրորդ եւ երրորդ հարցերը կան որ շատ երկար, երրորդ հարցը ընդհանրապես չեմ անդառնում, որտեղ անկեղծ չեմ հետևել, իրոք չեմ հետևել։ Նկարները չեմ հետևել, չեմ ցանկացել, չեմ հետևել։ Դա իմ իրավունքն է։ Իմ իրավունքն է, չեմ ցանկացել, չեմ հետևել։ Ձեր երրորդ հարցում բացացած հարցին հարավակի հետ կապված ես չեմ հետևել, անկեղծ։ Ոչ Facebook-յան նկարներն եմ նայել, ոչ տեսել եմ գրառումները, հավատացնում եմ ձեզ, երեք շատ ավելի կարևոր եւ հետաքրքիր բաներ կար դրանով էի զբաղված։ Դա իմ իրավունքն է։ Երկրորդ հարցը ճիշտ ասած կանոն ձեր հարցերումը շատ երկար, երկրորդ անկեղծ մոռացա, դե հիշեցնեք ես կպատասխանեմ։ Ձեր գործընկերները, իշխանավորները շատ հետաքրքիր ձևով չէին կարողանում զսպել իրենց էմոցիաները եւ արտահայտվում էին Facebook-ում, դրանցից մեկը Վարշավետ գլխավոր խորհրդական դարձած նախին կրթնախարարն է Արայիկ Հարությունյան, որը գրել մեկ ամերժելու էին։ Մյուսը Արսեն Թորոսյանն է, որը Ռոբերտ Քոչարյանն ուղղված ասելիք ուներ եւ ասել էր, որ նա երիտասարդ թոշակառու է եւ այլն, հավանաբար նա նորից իր վախերն էր ցույց տվել։ Եթե իրավիճակի տեր իսկապես դուք եք, ինչ եք այդքան վախենում եւ ինչ եք պայթում Facebook-ներում։ Ուզում եք տպավորություն ստեղծեք, որ իշխանությունը ինչ որ մեկից վախենում է, հավատացնում եմ ձեզ, դա այդպես չէ, մեկ Եվ ընդ որում խոսքը գնում է ոչ թե քաղաքական ուժի, կներեք, բայց խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության իշխանության մասին, եւ երկրի ներսում եւ երկրի դրսում պետք է հստակ հասկանա, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը կա, պինդ է եւ պայքարում է իր շահերի համար թե երկրի ներսում, թե երկրի դրսում, սա մեկ։ Ինչ վերաբերում է առանձին գրառումներին եւ թոշակառու լինելու կամ չլինելու հետ կապված հանգամանքին, իմ կարծիքով սա ռեպլիկ է տարիներ առաջ հնչած համապատասխան ելույթից եւ յուրաքանչյուրը ըստ էության եւ պարոն Հարությունյանը եւ պարոն Թորոսյանը բաց են քննարկման համար եւ ոչինչ ձեզ չի խանգարում Տիկին Բադոյան պարզապես հարցնենք իրենց թե իրանք ինչ նկատի ունեին դա գրելիս ինչ վերաբերում է մերժելուն այո ես հստակ հայտարարում ես մերժում եմ կոռուպցիան մենք մերժում ենք կոռուպցիան Մենք մերժում ենք քաղաքական մանիպուլյացիաները, մենք մերժում ենք ցանկացած տեսակի փորձերը ժողովրդի կամքից անկախ վերարտադրվելու։ Խնդրում եմ թույլ տանք լրագրողներին եւս հարցեր տալ։ Սեժի ջան, խնդրում եմ լրագրողներին ելույթին կներեք կոնտեքստի չի կարելի կտրել, որովհետև դա արտահայտություն էր, որը ուղղված էր ոչ թե իշխանության փոփոխությանը, այլ վերաբերում էր մի հարցին, թե ինչպես են տարբեր մարդիկ տարբեր սահմանային իրավիճակներում փորձում կողմնորոշում են, թե որ կողմը գնան։ Սա էր։ Թույլ տանք Սյուզի ջան, խնդրում եմ ժամանակը սուղ է, թույլ տանք ներկայացեք ձեր հարցը։ Եթե թույլ կտաք ես մեկ նախադասություն կասեմ։ Լրագրությունը շատ կարևոր է եւ մարդիկ կան, ովքեր ես քաղաքական ակտիվիզմը թաքցում են լրագրության անվան տակ։ Այդ մարդկանց հիմնական խնդիրը ընդհանրապես այդ օրվա պահին ինչ որ ավելի շատ սենսացիա գեներացնող նյութ պատրաստելն է եւ պատրաստեն ոչ միայն անընդհատ ընդհատել անհարիր վարկ որդեգրել, այլ նաեւ կեղծիք Մեր գործընկերը, երբ որ իր ներածական խոսքում իրեն թույլ էր տալիս գնահատականներ, մեր մյուս լրագրող գործընկերներում համար փաստեր ինչ-որ բանի արժեք ունեն, կարող են գնալ եւ ստուգել։ Որ ասում էր, թե պահկված էիք, ես առաջարկում, ես ֆինանսա-բյուջետային հանձնաժողովի պատգամավոր եմ, նայեք նոյեմբերի 10-ից հետո երբ եղել ֆինանսա-բյուջետային հանձնաժողովի նիստը այս շենքում եւ ովքեր են մասնակցել, հետո տեսեք ով էր պահկված։ Ձեր հարցը վերջին հարցը, խնդրում եմ կարճ, Սյուզի ջան, մյուսներին թույլ տանք, որպեսզի հարցեր տան, ձեր հարցը խնդրում եմ։ Երբ որ որևէ մեկը, ուրեմն կազմակերպված ագրեսիվ տրամադրված եւ քաղաքականապես մոտիվացված մի քանի հոգուն անվանում է ժողովուրդ, նա խորը մոլորության մեջ է։ Ես պետք է հնարավորություն
այդուհանդերձ խնդրեմ, որ ընձեռվի այն լրատվամիջոցներին, որ դեռ եւս չեն օգտվել իրենց հաստատալու իրավունքից։ Իսկ դա արդարը ձերից գործընկերներին նկատմամբ։ Անի ջան, խնդրում եմ դեր հարցը վերջի գործընկերս դեմ չէ, որ ես դեմ չեք, ուղղակի դուք էլ հարց չեք կարող տալ, որովհետև ժամանակը սպառվում է 2 րոպեից։ Ազատության հրապարակում 3 հավաքված մարդիկ ձեզ համար ժողովուրդ են, թե չէ, եւ եթե ժողովուրդ են, ապա իրենք իրավունք ունեն պահանջել, որ իշխանությունը փոխվի։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի, ով շարժվում է օրենքով, բնականաբար ունի իր քաղաքական նախապատվությունները եւ այդ քաղաքական նախապատվությունները արտահայտվում են նույն օրենքով սահմանված կարգով, սկսած ընտրելուց մինչեւ ցույցերի մասնակցել։ Իմ խոսքը վերաբերում էր, երբ որ ձեր գործընկերը ասում էր, թե իբրև պահկված է ժողովրդից եւ նկարագրում էր նոյեմբերի 10-ին տեղ ունեցածը։ Նոյեմբերի 10-ին եւ դրա հաջորդ 2 օրերին տեղ ունեցածը չփորձեք ներկայացնել որպես ժողովրդական ցասում։ Այդ մարդկանց մեջ էլ եղել են մարդիկ, ովքեր, ինչպես շատերս, դժգոհ են եղել արդյունքից։ Այդ մարդկանց մեջ եղել են նաև կազմակերպված, իսազինված եւ քաղաքականապես մոտիվացված խմբեր, եւ դա ոչ մեկ չի կարող հերքել։ Ես ավելացնեմ, որ Հայաստանի Հանրապետության ազգային Ժամանակը սպառված է արդեն, խնդրում եմ։ Ես պատասխանեմ էլ, եթե թույլ տաք։ Հայաստանի Հանրապետության անձնագիր գրող ցանկացած անձ Հայաստանի Հանրապետության ժողովրդի մաս է։ Վերջը։ Շնորհակալություն, ավարտենք։ Ժամանակը սպառված է, հարգելի լրագրողներ։ Դուք գիտեք այդ օրերի բարձր։ Ես պատրաստ եմ դրա հարցերին պատասխանել, ես չեմ ուզում իմ գործընկերոջ չնամակել ժամանակը։ Ես կարող եմ առանձին Լրություն, անցնենք հարցերին, Շողիկ Գալստյան, Հանրային հեռուստաընկերություն։ Պարոն Մարուկյան, կուզեի անդրադառնայիք 3 տեղ ունեցած, այսինքն նոր ստեղծված դաշինքին եւ դրա անցկացրած հանրահավաքին, երկրորդ նախագահը 3 հայտարարեց, որ իրենց դաշինքով իշխանությունը վերցնելու հայտ են ներկայացնում։ Դուք մինչև այս տարբեր հայտարարություններով ասում եք, որ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, եթե մասնակցում են քաղաքական process-ներին, ապա իրենք նպաստելու են Նիկոլ Փաշինյանի վերարտադրությանը։ Ինչ տպավորություն ունեք նախ երեկվա հանրահավաքից եւ հիմա եք նույն կարծիքի, թե արդեն ձեր տեսակետը ինչպիսին է հիմա երեկվա հանրահավաքից հետո արդեն։ Գիտեք, ոչ մի բան չի փոխվել, ինչ որ ասել եմ ուժի մեջ, հա, ես ասել եմ, որ եթե նախկին իշխանությունները օրակարգ ունեն, խնդրում եմ դուք փակել իշխանափոխության, այսինքն օրակարգ կա, որ երկրում լինի իշխանափոխություն, ուրեմն պետք է իրանք դուրս գան process-ից։ Ինչու՞, որովհետև հեղափոխությունը նոր է եղել երկրում, դեռ 3 տարին դա երկար ժամանակ չի, եւ ժողովուրդը տեսնելով իրանց ակտիվ մասնակցությունը, որը ըստ էության նաեւ ինչ որ ձևի ուրճացվում է, որ իրանք գալիս են, դա նաեւ իշխանությունն է, իշխանության ձեռնտու է, որ ասի, որ իրանք գալիս են, եկեք մեզ ընտրեք։ Եվ ես ասել եմ, որ եթե իրենք շատ ակտիվանան, նման ձևով սրեն, իբր թե 3B վերբան, հա, այդ իմաստով այո, աջակցություն է Նիկոլ Փաշինյանին եւ դուք դա նաև կարող եք տեսնել հարցումների արդյունքներով։ Եվ այստեղ նաև այլ հարց է, որ գիտեք ինչ կա, հա բոլոր ուժերն էլ, որոնք որ գրանցվել են, գրանցված են, դեռ կգրանցվեն, բոլորը հայտարարում են, որ իրանք իշխանության վերցնելու հայտ են ներկայացնում։ Բոլորը, սովորական բան է, ինչ որ այդտեղ բալսեցիք իրանք ասեցին, բան է, սովորական բան է։ Որտեղ ոչ մի ուժ չի մտնում քաղաքաշահի մեջ ասելու, որ ես գնում եմ 6-րդ տեղը ընկնեմ։ Տես ուժ լտեսել եք, ով կա ասում մենք գնում ենք իշխանությունը վերցնենք 50+1, վարչապետը մեր տեխնազոնա լինելու, մենք ենք հաղթելու, եւ այլն եւ այլն։ Եվ այս իմաստով ուզում եմ ուղղակի ասել, որ շատ կարեւոր է տեքստը, ինչը առաջարկում ժողովրդին։ Վերջին հաշվով 3 տարի առաջ եղել է հեղափոխություն, այդ հեղափոխությունը ոչ եղել Սերժ Սարգսյանի դեմ միայն։ Այդ հեղափոխությունը եղել է համակարգի դեմ, համակարգն է մերժվել իր բոլոր դերակատարներով։
Հիմա այդ դերակատարների մի մասը եթե մտածում է, որ այդ Սերժ Սարգսյանի դեմ է եղել, բայց մեր դեմ չի եղել, մենք կարող ենք մասնակցել եւ ասել այդ իրանց եք մերժե, մենք ուրիշ մարդիկ ենք։ Չի լինի այդպես, որտեղ այդ նույն համակարգն է, նույն ձևավորված համակարգն է, որը որ եղել է։ Հիմա մի հատ օրինակ ասեմ։ Նախկին իշխանություններին պատկանող TV-ները շուրջ 1 տարի է քաղաքական հաղորդումների եթերի չեն հրավիրում, կոնկրետ ինձ։ Այսինքն իրանք դեռ իշխանության չեն եկել, եթերը փակել են իմ նկատմամբ, որ իշխանության կան, բա ինչ են անելու։ Դե պարզ է որ իշխանության չեն գալու, բայց հարցը դա չի, հարցը նա է, որ դուք ինչ Հայաստան եք առաջարկում, ավելի արդար, դա որ Հայաստանն է, որտեղ ընդդիմության խորհրդարանական ուժի ղեկավարը եթերը փակել եք, այդ Հայաստանն է, ձեր պատկերացած Հայաստանը։ Մնացած բաները չասեմ, մի հատ ուղղակի ինդիկատոր եմ ասում, ընդ որում բազմաթիվ շփումների ժամանակ 17 ուժերը որ կային, ես իրանց ասել եմ իրանց լիդերներին, որ ժողովուրդ դուք եթերը փակել եք մեր նկատմամբ, ուզում եք մեր հետ համագործակցել։ Այդպես չի լինի։ Ձերքը չեն մեկնում համագործակցության ու տակից ինչ որ բանով խփում։ Այդպես չեն, այդպես չի լինում։ Ու հենց այդ օրինակներ բերել եմ։ Եվ դա շարունակվում է։ Եթե ինչ որ մեկին թվում է, որ մարդիկ ուզում են հետ գնալ այդ Հայաստան, ես ձեզ ուղղակի ուզում եմ ասել, որ դա մեծ հիասթափություն է բերելու, որ նման բան չի կարող լինել։ Այլ ընտրանք այլ բան է։ Օրինակ մենք ինչ ենք առաջարկում։ Մենք հստակ տեքստ ունենք։ Մենք ասում ենք ժողովուրդ, այդ մարդիկ ովքեր եղել են, տեսել եք ոնց են կառավարել։ Հայաստանի կյանքը 30 տարվա երկիր է Հայաստանը այս պահին։ 27 տարին ղեկավարել են իրանք, խոսքը գնում է այդ թվարկված մարդկանց մասին։ 3 տարին Նիկոլ Փաշինյանը։ Հիմա 27 տարվա դժգոհության արդյունքում դուք արել եք հեղափոխություն, սիրելի ժողովուրդ։ Տվել եք Նիկոլ Փաշինյանին իշխանությունը։ Հիմա այդ 3 տարիների ընթացքում Նիկոլ Փաշինյանը ցույց է տվել, որ կառավարման հետ կապված ինքը խնդիրներ ունի։ Ինքը չի կարողանում կառավարել։ Կադրային քաղաքականություն, կառավարում։ Պատկերացրեք Նիկոլ Փաշինյանը արել է հեղափոխության առաջնորդն է եղել այլ հեղափոխություն։ Հեղափոխությունը պետք է կապիտալիզացվի, չէ՞։ Արդյունքներ պետք է ստանա։ Հիմա արդյունք տվող երկու մարմնի ղեկավար, մեկը ԱԱՑ-ի ղեկավարը, մեկը ոստիկանապետը։ Մեկը Սերժ Սարգսյանի հետ է, մյուսը Ռոբերտ Քոչարյանի հետ է։ Դուք պատկերացնում եք ոնց է կադրային քաղաքականությունը եղել Նիկոլ Փաշինյանի։ Երեք նայում եմ Օսիպյանը ասում է ես Քոչարյանի հետ եմ, ես իրար եմ աջակցում։ Նիկոլ Փաշինյանի նշանակած ոստիկանապետը։ Ու այդ ոստիկանապետը պետք է այս երկրում կարգ ու կանոն բերեր։ Դուք հարցնում եք ո՞նց է տապալվել հեղափոխության ռեֆորմը, այդ այնց։ Մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք ժողովուրդ ջան, մենք կարող ենք դա անել, եւ մենք դա արել ենք ձեր տվածի շրջանակներում։ Ինձ 12 թվականին ժողովուրդը տվել է մի մանդատ, այդ մի մանդատը 5 տարի այնպես է ծառայել այս երկրին, որ ժողովուրդը գնահատել է, դարձել է 3 մանդատ երկու դաշինքի շրջանակներում։ Երկու դաշինքից հետո այդ 3 մանդատն էլ լավ ծառայել ժողովրդին, հետո դարձել է 18 մանդատ, բայց 7 մանդատի ձայն ենք ստացել։ Հիմա մի փուլ է, որ մենք եկել ենք ասում ենք ժողովուրդ, ես տեսել եք ինչ են արել, ես էլ տեսակ ինչ արեցին։ Դուք ունեք այլ ընտրանք։ Կա այլ ընտրանք, քվեարկիր։ Լուսավոր Հայաստան։ 1 րոպե, Լիլիթ Կասյան, խնդրեմ։ Պարոն Մարուկյան, կներեք, դուք ասացիք, որ հեռուստաընկերությունները ձեզ եթեր չեն տալիս, հիմա այստեղ բոլոր հեռուստաընկերություններն են եւ դուք եթերում եք, այսինքն խոսքը ինչի մասն է, կմասնավորեցնեք, ով չի տալիս եթեր։ Հայ տեսնում եք մի հատ անեկդոտ կա, ասում է դուք ուշադիր չեք, դուք ուշադիր չեք։ Ասացի քաղաքական հաղորդումներին չեն հրավիրում։ Քաղաքական հաղորդումներ։ Եվ օրինակ Շանթ հեռուստաընկերությունը, օրինակ TV5-ը, օրինակ Arnews-ը 2 անգամ հրավիրել, մի անգամ տեսակ ինչ եղավ Դավիթի հետ, այդ եթերը տեսակ ինչ եղավ, մյուս անգամն էլ տես Դավիթ հրավիրել, որ ինչ արհավիրք եղել էր այդ եթերում մի քիչ շտկվեր։ Դա եթեր չէր։ Կարող եմ էլի թվարկել, եթե ուզում եք, բայց ինչ անենք ջան, մենք պետք է բան անենք, իրարից քաշվենք, ասենք, վայ, վույ կարող է այս հեռուստաընկերությունը նեղանա, բայց չասենք, որ ժողովուրդ ջան, ձեզ սատարող, ձեզ սեփականությունը հանդիսացող, սիրելի ընդդիմադիր ուժերի բեր, ձեր սեփականությունը հանդիսացող հեռուստաընկերությունում դուք փակել եք մյուս ընդդիմադիրների եթերը։ Ու դուք ընդդիմություն եք, բարոյական իշխանության ինչ եք անելու։
Ասեք ո՞նց եք պատկերացնում, ասեք շարժիզը Լրություն հարգելի Պարոն լրագրողներ։ Մարուկյան, քանի որ դուք էլ սովորություն ունեք նաև մերժելու, հիմա այստեղ ձեզ մեր եթեր են գրավիրում։ Լուրջ, ես ընդունում եմ հենց այստեղ ձեր առաջարկը։ Վաղը ժամը 2-ին։ Վաղը ժամը 11-ին ազատություն եմ եթերի եմ, մի քիչ ուրիշ ժամ պայմանավորվում։ Լավ, այդ ժամը լրացուցիչ կքննարկենք։ Սիրով։ Որտեղ դուք մերժելու սովորություն ունեք։ Ես բայց կարող երկու հատ եթերը իրար վրա անգամ, ասել եք հարմար չի, ջան, եւ մերժելու սովորություն։ Ազատություն Ես ավելի շատ բավարարելու սովորություն ունեմ, թե մերժել։ Ազատություն ռադիոկայան ձեր հարցը։ Պարոն Մարուկյան, դուք խոսում եք այս նախկիների եւ ներկաների մասին, ասացիք, որ մերժել են համակարգը, կոռուպցիա, արդարադատություն, թալան եւ այլն։ Բայց նախկիները ընտրապայքարի մեջ են մտել ոչ թե խոստանալով, որ արդարադատություն լինելու, կոռուպցիա չի լինելու, թալան չի լինելու, այլ ասում են, որ այս ընտրապայքարը պետություն ունենալ, պետություն չունենալու միջև է, անվտանգ եւ վտանգավոր սահմանների միջև է։ Այսինքն ըստ էության արդեն այդ ընտրապայքարը ընթանում է պատերազմ ու պատերազմ չլինելու միջև։ Ու այս իմաստով քաղաքագետներն էլ են մեկնաբանում, որ երկու բևեռում է ընթանալու ընտրությունը։ Օրինակ Ռոբերտ Քոչյանի դաշինքի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանն էլ է ասում, լինելու է Հականիկոլ եւ Նիկոլ թև, իր խոսքերն եմ ասում, եւ մենք լինելու ենք այդ Հականիկոլ թևը։ Այս ընտրապայքարում, որ իրենք գծել են պատերազմ լինելու է կամ չի լինելու, այս է լինելու պայքարը։ Արդյոք դուք, որ երրորդ ճանապարհ եք առաջարկում, մտավախություն չունեք, որ դուք դուրս եք մնալու դրանից, որտեղ կատաղի պայքար է երկու բևեռների միջև, եւ ելի կան քաղաքագետներ, որ կարծիքներ կան, որ հնարավոր է լուսավոր Հայաստան օրինակ նույն մանդատներով չլինի կամ չհաղթահարի նվազագույն շեմը։ Դուք ինչ կասեք այս մասին եւ այդ երկու բևեռի մասին խոսեք։ Նախ ուզում եմ ձեզ պատմեմ փողի մասին։ Փողը մի հետաքրքիր բան է, որ եթե իրանից շատ է լինում, մարդիկ չեն իմանում այդ փողը ոնց ծախսեն։ Եվ փողը այնքան շատ է հիմա, փողը, որ իրանք այնքան են փող տվել են մարդկանց, որ այդ մարդիկ այդ փողից այնքան շատ են վերցրել, որ ամեն օր տարբեր վերլուծություններ են անում փողով։ Եվ ասում են, որ այս երկուսն են, այն մյուսները չկան։ Ինչի են այդպես անում, որ ժողովրդին ասեն, ժողովուրդ դու այլ ընտրանք չունես։ Պես մեկ, այսինքն դու այլ ընտրանք չունես, դու կամ ես ներկա դժգույնն ես ընտրում կամ հետ ես գնում, գնում ես հետ, հա, և երկրորդ հանգամանքը, դուք դիտել եք, փողոցի հարցումներ են դնում, տարբեր ԶԼՄ-ներ, որ մոտենում են մարդկանց, ասում են ում եք ընտրելու, ում եք ընտրելու, ում եք ընտրելու, ցանկի մեջ լուսավոր Հայաստանը չեն տալիս, մեկ, ցանկի մեջ, իրանց տված ցանկի մեջ չեն տալիս, ինչի չեն տալիս, որտեղ չեն ուզում, որ մարդը հանկարծ հիշի, ասի լուսավոր Հայաստանի, հաջորդը, այդ հարցման մեջ նաև, այս շատ լավ բան է, որ մեր ժողովրդին իրազեկ են, որ ժողովուրդը չխաբվի հանկարծ, այդ հարցման մեջ, ինչքան տարբեր ուժերի անուններ տալիս են, դա կտրում են, եւ թողնում են մենակ, Նիկոլ Փաշինյան, կամ Ռոբերտ Քոչարյան կամ նախկին էլի, այսինքն իրանք ինչ են անում, իրանք ցույց են տալի, անդադ մարդուն հրամցնում են, որ ժողովուրդ ջան, էսա վիճակը, սենց հա, բայց ես ասեմ, դա մեզ օգուտ է, որովհետև այդ տրագեդիան, որ իրանք մատուցում են ժողովրդին, ժողովուրդն ասում, այս փաստորեն, այս երկու բաներից բրծում չկա, մեկ է տեսնում կա բրծում, այդ բրծումը լուսավոր Հայաստանի միջոցով կարող է լինել։ Հիմա հետ կան նաև այդ բաներին, այդ վերլուծաբանները, նրանք ասում են, որ լուսավոր Հայաստանը 7 մանդատ ունի հիմա, 7 մանդատ։ Մի մանդատ է ունեցել, դարձել է 3, հետո 7։ Այս 7 մանդատը պետք է այս ընտրությունների ընթացքում, մեր հաշվետվության արդյունքում, մեր կատարած աշխատանքի, մեր անցած ճանապարհի, մեր սկզբունքայնության արդյունքում մեր ժողովուրդը վերագնահատի։ Հիմա այս այդ վերլուծաբանների, ասենք, մենք ոչ մեկին փող չենք տալիս ամենայն անկեղծությամբ, որը վերլուծություններ գրի, որ լուսավոր Հայաստանը երկրորդ տեղում է, կամ լուսավոր Հայաստանը իր 7 մանդատը դարձնելու է 37, որովհետև այդ փողը, որ տրվում է այդքան ծախսվում, մարդիկ նաև հասկանում են փողը որտեղից է տրվում։ Այդ փողը ձեր երեխեքի մանկապարտեզներն է, որ հեսա տարիներով դուք երթ եք կանգնած, որ գնաք մանկապարտեզ, չեք կարողանում գնալ։ Այդ փողը խրամատները, որ ոնց կրակում էին զինվորիներ կպնում։ Հետաբար ես չեմ ուզում մտնել, որ Հայաստանը ունենալու, պետություն ունենալու եւ բանի մեջ բանավեճի մեջ, որովհետեւ իմ բանավեճը այդ դաշտում չի։ Մենք այդ դաշտում չենք մրցակցում։ Իրանք կարող են բանավիճել օրինակ Սերժ Սարգսյանի ուժի հետ, որովհետեւ իրանք սեգմենտները նույն դաշտում են, իրարից ձայն են կիսում։ Իմ բանավեճը տեղ չի, իմ բանավեճը Նիկոլ Փաշինյանի հետ է, որ եղբայր հեղափոխությունն առաջնորդեցի, հեղափոխությունը եղավ, քեզ բոլորս ողջունեցինք, ասինք շնորհակալ ենք, բայց կառավարման մեջ դու տապալեցիր։ Քո երկու առանցքային պաշտոնյաները այսօր քո երկու համակարգը մերժած թևերի մեջ են։ Այսինքն դու ոնց ես ուզում
մեզ ասել, որ մեզ ընտրեք ավելի լավա լինելու։ Արդեն քեզ ընտրել են, լավ չի եղել։ Դու մի կադրային քաղաքականություն չունես։ Դու խելացի մարդկանց չես ուզում, որ կողքդ լինեն։ Բոլորին խելացի մարդկանց վանում ես քո կողքից, որ մնաս մենակ մարդկանց հետ, ովքեր ոչ մի արժեք չեն գեներացնում։ Պարոն Մարուկյան, Նիկոլ Փաշինյանի հետ կոալիցիա կկազմեք եւ որ դեպքում կկազմեք։ Դուք ասացիք ինչպես է տապալել եւ այլն։ Դուք այս ընտրությունների արդյունքում եթե ունենաք Լուսավոր Հայաստանը միակ ուժն է, միակ է սպային, որ առաջինը հայտարարել որ չի կազմի։ Հա, եւ ես ուզում եմ ասել մի հատ տեսա մի հատ ինչ-որ բան, որ ընդդիմությունը մի հատ մամուլներ գրել։ Հուշագիր է պատրաստում, որ ասի որ ուզում է, որ չի բանանի, եկեք ստորագրեք։ Ես 1000 անգամ ասել եմ, որ այո, հա, 1000 անգամ ասել եմ, որ այդ նիկոլական բաները որ անում եք, չի աշխատելու։ Ես հիշում եմ Նիկոլ Փաշինյանը մի հատ նախագիծ էր բերել, ՀԱԿ-ի անդամ էր, Հայազգային կոնգրեսի։ Սերժ Սարգսյանի իմպիչմենտի մի հատ նախագիծ էր բերել, որ ՀԱԿ անդամներին լուստրացիա անի, որ եթե չմիացաք, ուրեմն դուք Սերժի հետ եք։ Հիմա նույն բաները ես նայում եմ, անում է այսօրվա ընդդիմությունը, որը որ դուրս ավնացել ժողովուրդ այդ նույն մեթոդ դրանք ոչ թե փոշի անստել մեթոդի վրա, փդել է այդ մեթոդը։ Չի աշխատելու։ Մենք գիտենք, որ դուք գնում եք, ասենք, Նիկոլ Փաշինյանի մերձավորների տներն բանակցում եք։ Մենք տեղեկություններ ունենք դրա մասին։ Քարոզարշավի ժամանակ կասեմ, չի սկսել քարոզարշավը։ Դա մակարի մեզ բայց կասեք, որ մենք չենք կազմելու։ Արդեն ասեցի։ Իսկ եթե Ռոբերտ Քոչարյանը կամ ՀՀԿ բանության դաշինքը մեծամասնություն կազմի ձևավորի ազգային ժողովում, դուք նրանց հետ կոալիցիա կկազմեք։ Մեծամասնություն մենք ենք կազմելու։ Տենց, դե եթե դուք տենց ասենք մի հատ բան եք ասում, որը ինչ որ օդից վերցրած բան։ Հա, իրենց հարցրեք, մենք մեծամասնություն ենք կազմելու, իրենք էլ պետքա հարմարվեն դրա հետ։ Շնորհակալ եմ։ Վերջին հարցը կա, հա, ավարտեք, լավ, խնդրեմ։ Պարոն Մարուկյան, դուք առասարակ մերժում եք նախկիններ, ներկաներ դիսկուրսը եւ ընդհանրապես մերժողաբար եք վերաբերվում նախկինների արած ցանկացած լավ կամ վատ գործին եւ սա նախորդ ձեր պատասխաններից է բխում այս հարցը եւ սրան կոնտեքստում է հարցը դուք քննադատում եք նախկիներին, ասում եք մենք տեսել ենք ինչ են արել Նիկոլ Փաշինյանը եկավ վատ կառավարում, վատ կադրային քաղաքականություն եւ այլն, բայց մենք մոռանում ենք կամ գուցե հատուկ ենք մոռանում, որ այստեղ խնդիրը միայն վատ կառավարումը չի, որ չգիտեմ, տնտեսական ցուցանիշները երանիշ կամ քարանիշ չէին, այլ այն, որ նախկինները, օրինակ, այդ նույն Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը հարցում ավարտում, պարոն Մարուկյան, այդ նույն Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը ազատագրել էին Արցախը եւ պահում էին իրենց ազատագրած Արցախը, ներկաները հանձնեցին Արցախը։ Այս տարբերությունը դες համար էական նշանակություն ունի, թե ամեն դեպքում դες համար կարևոր է վատ կադրային քաղաքականությունը։ Շնորհակալություն։ Ինձ համար միայն վատ կադրային քաղաքականություն չի կարող դրա մասին ես խոսեցի, դուք ուղղակի դա առանձնացրեցիք։ Ես ձեզ ասում եմ հետեւյալը, որ մենք գալիս ենք գիծը քաշելու։ Եթե երկու բևեռներից որևէ մի բևեռ հաջողություն ունեն այս ընտրություններում, Հայաստանը ապրելու տեղ չի լինելու։ Այդ ատելությունը շարունակվելու է։ Այդ ատելությունը Նիկոլ Փաշինյանը եթե վերընտրվի 5 տարի փորձելու է ապացուցել, որ ինքը մեղավոր չէ ձեր նշածների մեջ։ Եթե նրանք ընտրվեն 5 տարի փորձելու ապացուցել, որ ինքն է մեղավորը։ Ժողովուրդ այդ դիսկուրսից պետք է դուրս գալ։ Մեր առաջարկը պարիտետային հանձնաժողովն է եղել, որը մերժվել է թե նախկին իշխանության կողմից, թե Նիկոլ Փաշինյանի կողմից։ Բայց ինչի՞ են մերժել։ Եթե մեղավոր չեն, չեն մերժում։ Մենք ստեղծելու ենք, մենք ոչ մեկին չենք մերժում, մենք ասում ենք ժողովուրդ ջան, մի թույլ տվեք որ ձեր մասնակցությամբ Նիկոլ Փաշինյանը վերընտրի, որտեղ դուք եք նրան ուժ ու եռանդ տվողը։ Եվ հետեւաբար ասում ենք նաև եկեք գիծ քաշենք։ Այս երկիրը տանենք առաջ։ Ես գիտեմ թե ինչ կարող է լինել այդ երկու բևեռների հաջողության պարագայում, երկուսից որևէ մեկի, եւ դրա մասին արդեն ասեցի։ Հայաստանը դառնելու է ատելության արտադրամաս։ Դադարեցրեք այդ ատելությունը, դադարեցրեք այդ ատելության խոսքը, նաեւ մենք հուշագիր ենք հրապարակել։ Օրինակ ինչի՞ այդ ուժերին չեք մոտենում, ասեմ միանում եք թե չէ։ Այդ հուշագիրը։ Հայտարարություն կա, չէ՞, ատելության խոսքը եկեք բացառենք ընտրությունների ընթացքում։ Ոչ ԶԼՄ-ների կողմից ոչ մի արձագանք չեղավ, ասենք, ոչ մի ուժի այդ հարցը չտրվեց, որ դուք բացառում եք ատելության խոսքը, թե շարունակելու եք դա տարածել, բռնություն լինի։ Նույն Նիկոլ Փաշինյանը մոտեցեք, ասեք, դու բացառում ես ատելության խոսքը։ Նույն երեք ասուլիս էր, Քոչանին ասեիք։
Ժողովուրդ ջան, ես չեմ տեսնում այդ բանը, այսինքն այդ հարցերը մեզ համար է միայն, ինչա։ Վայ ջան, ատելության խոսքի տեքստերը պակասը խնդրեմ, կարդաց ես Ժամանակը սպառվել է։ Ասել եմ, որ դա գնահատողական դատողություն է, բայց նաև պետք է հասկանանք, որ ում որ ասում են դավաճան, նա կարող է դա դիտարկել որպես ատելության խոսք։ Դավաճանը քրեական մեղադրանք։ Թող գնան, հա, դե այսինքն Հայաստանում դիսկուրսը վերածում է բան իրար վիրավորանքների դիսկուրսի։ Հողատուն դու ես, դավաճան դու ես, կապիտուլյանտ դու ես։ Այս Հայաստանն եք ուզում դուք։ Այս Հայաստանը փոխելու է լուսավոր Հայաստան։ Ժողովուրդ ջան, այնպես չի որ այլ ընտրանք չկա։ Կա այլ ընտրանք։ Քվեարկեք։ Շնորհակալություն։